Պամբա բլոյան, այսպես է գնայում ներկայիս կաղաքական իրավիճակա, այս հրաժարականներ ուժային կարույցների, ձեր գնահատման հիմա։ Չիշտնադած ես ավելի շատ առողջապահության հիմա հարցերով եմ զբաղում, դրա համար դժվամ եմ ես պահին ձեզ որեցի մի գնահատական տամ։ Առողջապահության ոլորտում շատ քննարկվում է նախարար Արսեն Թորոսյանը։ Դուք լսել եք, իմ պատասխանը լսել եք, դրա համար եկեք դուք ուրիշներին հիմա հարցերը։ Ահա, քաղաքական լուրջ ծրագրեր են կատարում, դուք ինչ սպասելիք ունեք։ Դե մի հատ պիտի տեսնենք հլը ինչն է պատճառը, որ հասկանանք։ Իսկ ամուսարի մասին ինչ կասեք, դիրքորոշումը ինչպիսին է։ Պետք է արդյոք հանգշահագործեք ոչ։ Գիտեք, դա մասնագիտական եզրակացության կարիք ունի։ Եվ եթե մասնագետները տան եզրակացություն, որ դա կլինի անվտանգ մեր ժողովրդի համար եւ շրջակա միջավայրի համար, միանշանակ երկիրը, շահագրգիրը դա գործարկելու։ Հայ-ռուսական փոխհարաբերությունները ձեր գնահատմամբ ինչպիսին են, արդյոք հոկտեմբերի 1-ին Վլադիմիր Պուտինը կգա Հայաստան։ Հույսով եմ, որ կգա։ Եվ ինչ է կարծում, ինչ Ռոբերտ Քոչարյանին բանտում տեսնելու համար է գալու, թե այլ քաղաքական զարգացումների։ Դե հիմնականում դուք գիտեք, որ ինքը գալիս է այստեղ մասնակցելու համապատասխան նիստին, որը տեղի ունենում Երևանում։ Հնարավոր է համարում ԵԱՏՄ-ի նիստը, որը Հայաստանում չհասկացվի, նորից Մոսկվայում անցկացվի։ Դժվար է տալ նման կանխագուշակում իրականացնել, բայց ամեն դեպքում իսկ ինչու՞ չպետք է անցկացվի։ Ինչու՞ չպետք է անցկացվի, էլի։